իմ համոզմամբ 20-ականները հանդես են գալիս որպես իրական հետևողական աշխատանքով պետություն կառուցելու տասնամյակ, որը միաժամանակ այդ պետությունը տեսնում էր հեռանկարի մեջ, տեսնում էր որ ավելի մեծ նպատակի մեջ, քան պետությունն ինքն է։ Այսինքն պետություն, որը ինքնանպատակ չէ, բայց որը միաժամանակ պետություն է։ Այս առանձնահատկությունն է 20-ականների, որն էլ տարբերում էր խորթային Հայաստանի 20-ականների պետությունը նրան նախորդած առաջին հանրապետությունից։ Թա մշակութային քաղաքականությունը ինչպիսին էր առաջին տարիների, այսինքն այդ առաջին 5, հա, մոտավորապես 6 տարին, հա, ինչպիսին էր այդ մշակութային քաղաքականությունը։ Դա ամբողջությամբ բխում էր ՆԵՊ-ի ընդհանուր քաղաքականությունից, որը իր մեջ ենթադրում էր խաղաղ տնտեսական զարգացում, կապիտալիստական տարերի ներմուծմամբ սոցիալիստական երկիր, որի շնորհիվ հնարավոր կլիներ ձևավորել սոցիալիստական տնտեսություն։ Այսինքն կապիտալիստական արտադրամ եղանակի առանձնահատկությունների առևտուր, մանր ձեռներեցություն, միջին բիզնես ներդրում մասնավոր ցեփականության ինստիտուտի հիման վրա ամբողջը, որպեսի հաղթահարվի հենց մասնավոր ինստիտուտ, մասնավոր ցեփականության ինստիտուտը։ Սրանից բխում էր նաև համապատասխան մի քանի կետ։ Նախ առաջինը դա խաղաղ տնտեսական զարգացում։ Մի տեսակ ՆԵՊ-ը եկավ ռազմական կոմունիզմի բացասական հետևանքների հետնախորքի վրա։ Պատերազմ, քաղաքացիական պատերազմ, իշխանության զավթում, պահում եւ կարծես այդ զենքից հրաժարվելու եւ ռազմական ռեժիմից դեպի խաղաղ, այսպես ասենք, ստեղծագործական կյանք անցնելու այս նպատակներ հետապնդում։ Երկրորդը, ՆԵՊ-ը ենթադրում էր երկարաժամկետ ծրագիր, որևէ տեղ չեք կարող գտնել ինչ որ մի կետ, որտեղ ասվի, թե այ այստեղ որ գանք կավարտվի։ Այսինքն վերջնական հստակ ծրագիր, թե երբ է ավարտվելու այս այն ինչ իրենք ասում էին սոցիալիստական կուտակման նախնական փուլ, թե դա երբ է լինելու, դա պարզ չէր, դա ուրեմն ապագայի վրա թողած երկարաժամկետ հստակ վերջնաժամկետ չունեցող քաղաքականություններ, բաց, ուրեմն բաց ապագայի առաջ։ Այս ապագայի առաջ բացությունը շատ կարևոր կոմպոնենտ է մյուս ՆԵՊ-ի իմաստով, ուրեմն խաղաղ ստեղծագործական աշխատանք, ապագայի հանդեպ բացություն, եւ երրորդ կետը դա ավանդույթի վրա հիմնվելով, ավանդույթի տրամադրած հնարավորություններով երկիր կառուցելու միտումներ։ Դա ենթադրում է արդեն տնտեսական քաղաքականության սկզբունքով, երբ կապիտալիստականը, որը համարվում էր անցյալ ավանդույթ, գոնե այդ տարածաշրջանում հաղթահարված, եւս դառնում էր օգտագործելի որոշակի հենք, հենակետ, հա, սոցիալիստական տնտեսության ձևավորման համար։ Նույն տրամաբանությունը կար նաև մշակույթում։ Սա ենթադրում էր, որ անցյալի ու ապագայի միջև կտրուկ բաժանում չի կարող լինել։ Հա, սա ՆԵՊ-ի մյուս կարևոր կետն է։ Ուրեմն ինչ ստացվեց՝ խաղաղ ստեղծագործական աշխատանք, ապագայի հանդեպ բացություն եւ ավանդույթի վերաօգտագործում, ավանդույթի վրա հիմնվել եւ անցյալի ու ներկայի միջև կտրուկ բաժանում չդնել։
Այս երեք կոմպոնենտը առանցքային էին մշակութային քաղաքականության առումով։ Եվ ստեղծել նոր երկիր նշանակում էր ստեղծել այդ երկրի տարածական նաև չափումը, որի գործը նախ եւ առաջ քաղաքաշինության եւ ճարտարապետության վրա էր ընկնում։ Եվ այս բոլոր երեք կոմպոնենտները դարձան քաղաքաշինական, ճարտարապետական գործունեության հիմնական ելակետերը, որով մշակվում էր այդ քաղաքականությունը, շինարարական, ճարտարապետաշինարարական քաղաքականություն։ Ամենավառ օրինակը նշածս քաղաքականությունների Ալեքսանդր Թամանյանի հետ հրավիրելն է Հայաստան, նա լքել էր Հայաստանը, եթե չեմ սխալվում, փետրվարյան խռովությունների կոնտեքստում Պարսկաստանում էր եւ իրեն նորից հետ են բերում Հայաստան հատուկ հրավերով եւ որպեսի հանձն առնի մայրաքաղաքի եւ ոչ միայն մայրաքաղաքի, այլեւ ավելի լայն քաղաքների հատակագծման, դրանց ենթակառուցվածքների մշակման գործը 24 թվականին առաջարկում է Երևանի հատակագիծը, որը պետքա բյուրեղացներ ազգային գետնի վրա սոցիալիստական հասարակարգ կառուցելու ծրագիրը, որը պետք է լիներ ապագա կոմունիստական հասարակության գրավականը։ Սա էր 20-ականների եւ առհասարակ խորհրդային երկիր լինելու իդեալը։ Եվ առանց այդպես զարմանալու, առանց անակնկալի գալու, կարող ենք փաստել, որ ահա այդ կոմունիստական երկիրը իր մայրաքաղաքն ու քաղաքային ինֆրաստրուկտուրաները կառուցելը տալիս էին մի մարդու, որը կոմունիզմի գաղափարաների, գաղափարախոսության հետ որևէ կապ չունի եւ նույնիսկ խորթ է իր համար այդ գաղափարները։ Սա շատ այդպես տիպական օրինակ է նշածս քաղաքականությունների նեպի։ Ինչպես էր Թամանյանը պատկերացնում քաղաքը, ամբողջությամբ համահունչ էր այն կոմունիստ գործիչների իդեալների հետ, որոնք իրեն հրավիրել էին։ Դա լիներ Սահակ Տերգապրելյանը, դա լիներ Սրապիոնյան Լուկաշինը, դա լիներ հիմա ավելի կոնկրետ Արտաշես Կարինյանը, ով ներգրավված էր բուն քաղաքաշինական այս գործունեության մեջ, դա լիներ Աշոտ Հովանիսյանը նույն, ով այդ ժամանակ Կենտկոմի առաջին քարտուղարն էր։ Նրանք բոլորը կիսում էին 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի սկզբի մոդեռն գիտակցություն։ Ինչ եմ հասկանում դա ասելով, այն, որ արվեստը մարդու եւ բնության միջև կապի հիման վրա է հաստատվում եւ իր ուժով այս կապը դարձնում է տեսանելի, դարձնում է մարմնավոր որպես ներդաշնակ հարաբերություն։ Սա 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի սկզբի մոդեռն գիտակցությունն է, որը լավագույնս ասենք դրսևորվում է այնպիսի արվեստային, մշակութային ուղություններում, ինչպիսին են ասենք սիմվոլիզմը լայն իմաստով, ինչպիսին է ասենք դրա տարատեսակները կամ ենթա մասերը ըստ ազգային գետնի, հա, ասենք Աղնուվոն, ֆրանսիական կամ Յուգենշտիլը, Ավստրիայում, Գերմանիայում սեսեսիոնը, Ավստրիայում, հա, այսինքն ռուսական ստիլ մոդեռնը, այ որի բովում էլ ձևավորվել է Թամանյանի էսթետիկական, այսպես ասենք, դիրքորոշումները։ Եվ 19-րդ դարի վերջի այս իդեալներ արվեստի, որ համակցվեց կոմունիստական իդեալի հետ, ճարտարապետության կոնտեքստում, քաղաքային նախագծման կոնտեքստում,
այս շահկապումը երևի թե լավագույնս արտահայտվում էր քաղաք Պարտեզի գաղափարի մեջ, որը Էբենեզեր Հովարդն էր առաջ քաշել 19-րդ դարի վերջում, հա, ոգեշնչված ուտոպիական գրականությունից իրենից առաջ եղած եւ նախ եւ առաջ դրթված շատ կոնկրետ կարիքից, որն էր, որ արդյունաբերականացումը աշխատավոր դասակարգին կտրում է բնական պայմաններից մի կողմից եւ մյուս կողմից դնում խիստ շահագործական վիճակում։ Այսինքն տեսնում ենք, որ 19-րդ դարի սոցիալիստական այս իդեալը միաժամանակ մոդեռն այս 19-րդ դարի նույն սիմվոլիստական, ասենք, հա, գիտակցության մեջ այս բնության ու մարդու ներդաշնակեցման իդեալը, դրանք շահկապվում են իրար եւ Երևանը գծվում է որպես քաղաք Պարտեզ, որտեղ Թամանյանի բերած հենքը եւ կոմունիստ ղեկավարների բերած հենքը համընկնում են, միանում են իրար եւ ձևավորվում է այդպիսի քաղաքային տարածք, հա, քաղաքային նախագիծ, որը շահկապում է այս երկու մեծ իդեալները։ Առաջին նշածս մարդիկ, այսինքն այս հիմնադիր կոմունիստները, իրենք ամեն կերպ պաշտպանում, աջակցում էին Թամանյանին իր գործում, ամեն կերպ, փաստերը ուղղակի ավելին են, քան պետք են նույնիսկ դա ասելու համար, ընդհուպ մինչև այնտեղ, որ երբ որ կարդում է զեկույցը հատակագծման, Թամանյանը վերջում այդպես մեծ բուրըն ծափահարություններով եւ այլն, եւ քախորուրդը որոշում է, որ իր գծած Երևանում անպայման իր անունով փողոց լինի։ Երբ որ ընթացքի մեջ էր հատակագծման, Երևանի հատակագծումը, դա 24 թվականը արդեն, երիտասարդ ճարտարապետներ, ովքեր դեռևս սովորում էին Ֆխուտեմաս անունը կրող կրթական հաստատությունում, մեր հայտնի ճարտարապետներ են դրանք, Միքայել Մազմանյանը, Գևոր Քոչարը, Կարո Հալաբյանը, ամենահայտնիներից, իրենցից ուրեմն առաջինն ու երրորդը, Միքայել Մազմանյանը եւ Կարո Հալաբյանը, Եղիշե Չարենցի հետ հրատարակում են հայտնի մի արդեն հայտնի, հա, ժամանակին ոչ այդքան հայտնի հանդեսը, որը կոչում էր Ստանդարտ, հրատարակում են Մոսկվայում 24 թվականին արդեն, դա նույն տարին է, երբ որ հատակագծման զեկույցով է հանդես գալիս Թամանյանը, որտեղ ճարտարապետության հետ կապված իրենց, այսպես ասած, կուրսի մեջ, առաջին իրենց հատվածում, այսպես առաջնորդողում ամսագրի գրում են, որ իրենք ճարտարապետության մեջ դեմ են ցանկացած հին ոճերի վերականգնմանը, դա լինի գոթական, ասում են, թե հայկական ոճ, եւ դրա փոխարեն ճարտարապետությունը, ասում են, պետք է հիմնված լինի ժամանակակից տեխնոլոգիաների վրա, տեխնիկայի վրա, իրենք այդպես են ասում, ժամանակակից տեխնիկայի վրա, հիմքում ունենալով ինժիներիան։ Մազմանյանը հստակ բաժանում է դնում, մե սոցիալիստական երկիր կառուցող ճարտարապետը չի կարող օգտվել թշնամական դասակարգերի ավանդույթից, եկեղեցական ճարտարապետություն, արքունական ճարտարապետություն, դրանք ֆյոդալական դարաշրջանի, ֆյոդալական դասակարգի ձևերն են եւ կենսաձևերն են իրենց մեջ պարունակում, եւ ուրեմն դա վերածնելը անթույլատրելի։ Փոխարենը պետք է ուշադրություն դարձնել ժողովրդական ճարտարապետության ձևերին,
ժողովրդական ճարտարապետության ձևերի մեջ է նաև, որ մշակված են հատուկ ֆունկցիոնալ նշանակությունից բխող ձևեր, օրինակ բաց տանիքները և տանիքները որպես ապրելու տարածք։ Սա բնակլիմայական պայմանների հետ կապված շոկ եղանակի համար հարմար մոտեցում է։ Իհարկե գիտեք, որ արևելյան շատ երկրներում էլ այդպես է եղել։ Մեր երիտասարդ ավանգարդիստները արդեն կարող են այդպես իրենց ասել, ելնում էին ռուսական կոնստրուկտիվիզմի, նաև գերմանական Բաուհաուզի իդեալներից։ Ուրեմն արվեստի երկու տարբեր պատկերացումների մասին է այստեղ խոսքը։ Մեկը, արվեստը կյանքի վերստեղծման հնարավորություն է իր ներդաշնակ իդեալի մեջ։ Սա առաջին թամանյանական, ասենք, գիծն է։ Երկրորդը, արվեստը կյանքի փորձի կազմակերպման գործիք է։ Եվ ուրեմն ձևը և սոցիալական ֆունկցիան նույն բանն են։ Դրանք պետք է սերտորեն կապված լինեն իրար հետ։ Ուրեմն երկրորդ առաջինը կարևորում է ոճը, որպես այդ ներդաշնակության հնարավորության վայր, չժխտելով ամենևին ֆունկցիան և այն հանգամանքը, որ ճարտարապետությունը ինքը, այո, մարդկանց շարժվելու, ապրելու փորձի կառուցում է, ստրուկտուրավորում է, ենթադրում։ Բայց ոճի հանգամանքը շատ առաջնային էր իրենց համար։ Այստեղ ոչ հասկացությունն իսկ դուրս է գալիս, սոցիալական նշանակություն և ձև։ Ոճ հասկացությունը արդեն արխաիկ է ընկալվում այս երիտասարդների կողմից։ Բայց երկուսն էլ նույն մոդեռնիզմի լայն իմաստով ավանդույթի երկու կողմեր են։ Առաջինը հումանիստական մոդեռնիզմ կարող ենք անվանել, հա, իսկ երկրորդը կարող ենք անվանել ֆունկցիոնալիստական ավանգարդիզմ։ Եվ երբ որ 27 թվականից սկսվում է ավակ սերնդի կոմունիստ գործիչների քննադատությունը, դա երիտասարդների համար նոր պլատֆորմ բացելու հնարավորություն է դառնում։ 27 թվականին Դրաստամատ Տեր-Սիմոնյան, կոմունիստ գործիչ էր, մշակույթի ասպարեզում շատ ակտիվ, հանդես է գալիս ելույթով 27 թվականի, կարծեմ, աշուն, երբ ճարտարապետության առաջ դնում է այն խնդիրները, որոնք 24 թվականին ասված էին արդեն ստանդարտում։ Սա պաշտոնական տեքստ էր արդեն, որ պետք է, ասում է, իր խոսքերն են, վերապատմում է, պետք է հրաժարվել հայկական ոճի անճաշակ վերաօգտագործումներից և դիմել ժամանակակից ճարտարապետության ռացիոնալիստական սկզբունքներին։ Սա այն ֆունկցիոնալիստական ավանգարդի հարացույցներ, որը դեռևս 24 թվականին պաշտպանում էին ստանդարտում հեղինակներ։ Այսինքն, իրենք, մեր երիտասարդ ճարտարապետները, ստացան քաղաքական հովանավորություն։ Եվ սա շատ հետարքրական պահ է, ինչպես է քաղաքականությունն ու ճարտարապետությունը այդպես շատ սերտորեն միախառնվում իրար, և ամբողջ 27 թվականից մինչև 31 թվականը անընդհատ կարող եք տեսնել հրապարակված տեքստեր իրար դեմ։ Մազմանյանն է գրում, Կարինյանն է պատասխանում, Քոչարն է գրում, Երզնկյանն է պատասխանում, հա, այսպես անընդհատ Թամանյանը լռում է։ Սա շատ հետարքիր հանգամանք է։ Թամանյանը լռում է հանրային մակարդակով, այդ ընթացքում ես չեմ հանդիպել, ես տեղյակ չեմ, որ ինքը հանրայնորեն հանդես գա իր պաշտպանությամբ։ Հետարքիրը նաև այն, որ անընդհատ նշվում է
հղում է կատարվում, ենթադրվում է Թամանյանը, բայց այնտեղ էլ անունը չեն տալիս։ Թեև ակնհայտից ակնհայտ է, որ խոսքը իր մասին է, որովհետև ասում են տունը, հա, ժողտունը իր կառուցածն է, ասում են քաղաք պարտեզին դեմ են, իր հատակագծածն է, ծաղրանկարներ են անում, որտեղ ակնհայտ է, որ Թամանյանն է, հա, բայց հետարքիրա գոնե հիմա իմ հիշելով ես չեմ հիշում, որ այնտեղ իր անունը հիշատակեն։ Սա եւս պարզ է մի առումով գուցե թե ինչու, որովհետեւ կրկին իրար գիտեին շատ լավ։ Մազմանյանին օգնել է շատ Թամանյանը, իր եթե չեմ սխալվում արվեստանոցում նույնիսկ գործունեություն է ծավալել։ Թամանյանի ինկեր հովանավոր նկարիչ հեղինակություն Մարտիրոս Սարյանը ինքն է երաշխավորագիր տվել Մազմանյանին, որ խուտեմ ասում իրեն ընդունեն, եւ էլի այդ հետևից հարվածելու էս ռազմավարության տակտիկայի կամ ավելի ճիշտ ուց է ասած ենք ականատես, բայց ոգեշնչված էին, նոր հասարակարգ կառուցելու իդեալով եւ հավատում էին դրան եւ լծված էին այդ գործին եւ շատ հետարքրական նախագծեր եւ գաղափարներ են առաջարկում իրենց առաջարկած շինարարական, ճարտարապետաշինարարական, հա, նախագծերում, քաղաքաշինական նախագծերում, այդպես, որոնք մի տեսակ այսօրվա ընթերցողը, որ կարդում է, ոնց որ այդպես ապագայի տեսիլներ լինեն ուտոպիական հասարակության, որ իրենք մտածում են, որ Հայաստանում այդ պահին կարող ենք անել։ Հարցը հիմա հետևյալն է. Ինչն էր իրենց ուժ տալիս, ինչն էր իրենց ոգեշնչում, որ իրենք հավատում էին, որ դա կարող են անել Հայաստանում։ Ոնց էին իրենք պատկերացնում, այդ ոնց էր հնարավոր կիսագավառական, կիսականդ երկրում, հա, աշխարի ամենա այդպես զարգացած երկրներից էլ ավել, հա, մակարդակի մասշտաբի քաղաքաշինական ճարտարապետական գործունեություն ծավալել։ Այս հարցը ունի մի պատասխան, եթե ելնում ենք պատմական կոնտեքստից։ Դա հնգամյա պլաններն էին։ Հնգամյա պլանները հիմքում դրված էր արմատական հեղափոխական հռետորություն։ Ստալինը մի առիթով ասում էր, որ այն, ինչ բուրժուական երկրները հասել են հարյուրամյակների ընթացքում, մենք պետք է հասնենք 5 տարում։ Սա 17 թվականին դրսևորված հեղափոխական հռետորության վերա ծնունդն է, վերա հառնեցումն է, բայց վերևից դրված ծրագրի մակարդակում։ Սա այն էր, ինչ Ստալինը ինքը ասում էր, հեղափոխություն վերևից։ Եթե դուք պատկերացնեք, որ դուք այդ ժամանակ այդ համակարգի ներսում եք, դա այդպես բուրըն ոգեշնչվածության արմատական իդեալների իրականացման ռեալ հնարավորության ժամանակն է։ Եթե միջից եք նայում, եւ դա հատկապես ոգևորիչ էր այն երիտասարդների համար, ովքեր ավարտել էին խորթային հաստատությունները եւ հանդես էին գալիս որպես խորթային կադրեր արդեն, եւ ուրեմն այդ ապագայի կառուցումը ներկայում նախ եւ առաջ պատկերացնում որ իրենց ուսերով է, իրենց ուսերի վրա է լինելու։ Ինչ ստացվեց, ահա այս հեղափոխական հռետորությունը հնգամյա պլանի, դա արդեն բուն ստալինիզմն է, իր մեծ բեկումով, իր հեղափոխություն վերևից կարգախոսով, վերածնեց տասականների վերջի ռազմական կոմունիզմի հռետորությունը, սկսվեց անխնա պայքար մի կողմից գյուղացիության
դեմ, դա բռնի կոլեկտիվացման շատ դաժան քաղաքականություններ էին, մյուս կողմից այսպես կոչված ուղեկիցների, որոնք ոչ սովետական, բայց սովետական կարգերի հետ համագործակցող գործիչներն էին, պապուտչիկ, սա Տրոցկու բառն էր, իրենց դեմ պայքարը, համարելով, որ տեղի է ունենում, ասում են այդպիսի տերմին կար, հին տեխնիկական ինտելիգենցիա, ահա այս ուղեկիցների մասին էր այստեղ խոսքը, որոնք համարվում էր, որ տակից քայքայում են, վնասում են հնգամյա պլանով սոցիալիզմի կառուցման քաղաքականություն։ Եվ անխնա պայքար էր մղում, որ բոլոր վայրերից հնարավորինս հանեն հին կադրերին։ Դե ակնհայտ է, որ սա անհերատես քաղաքականություն է։ Սրանով ոչ միայն մի նորմալ երկիր չես կառուցի, այլ ուր մնաց, չգիտեմ, եվրոպական զարգացած երկրներին հաղթես։ Ստալինը դա հասկացավ։ Եվ 31 թվականին հանդես եկավ ելույթով, որ կոչվում էր նոր իրադրություն, թե հիշողությունը չի դավաճանում ինձ, եւ ասեց, որ այսինչ կապերը կտրած քաղաքականություն եք իրականացնում, ոնց կարող է մենք առանց այս ավակ սերնդի տեղի է ունենում երկրորդ շրջադարձը, որը այդ մեծ բեկումով էր ապահովվում։ Ինքը այդպես էլ ասում, հիմա արդեն մենք կարողացանք տեղից շարժել տնտեսությունը, հիմա արդեն պետք է ամրապնդենք, եւ դա եղավ այդ մեծ բեկման շնորհիվ, հնգամյա պլանների արդյունավետության շնորհիվ, որը այլ բան չէր, քան այդ երկրի քամը, ուղակի քամեց, այն ուժերը, որոնք պետք է նպատակ ունեին ներդրվել երկարաժամկետ մակարդակում եւ ինչ որ արդյունքներ տալ, ասենք մսխվում է 2 տարում, 3 տարում։ Ստալինիզմը, ինչպես մենք իրեն գիտենք հիմա, հաստատվել է այս նոր իրադրությամբ 30-ականների սկզբին, 32 թվականն է մեկը իր ելույթն է, 32 թվականը արվեստում դեկրետի հայտնի ընդունումն է, որով միավորում է բոլոր ստեղծագործական միությունները, ասոցիացիաները, որոնք շատ-շատ էին, մեկ միությունների, ասենք ճարտարապետների միությունը, չգիտեմ նկարիչների միություն, գրողների միություն մեջ։ Այստեղ է վերադարձ ավանդույթին, վերադարձ պատմությանը, վերադարձ հումանիստական արժեքներին, այն սկզբունքները, որով մեզ հայտնի է ստալինիզմը։ Ստալինիզմը մեզ հայտնի չի ավանգարդ մտայնության խրախուսմամբ, մշակույթում, արվեստում։ Երիտասարդ ճարտարապետները այդպես շատ բարդ վիճակում հայտնվեցին, Թամանյանը եւ ավակ ճարտարապետները այդ շրջանում սկսեցին այսպես ասենք ռեաբիլիտացվել, վերականգնել իրենց հասարակական, քաղաքական նաեւ դիրքը, կարգավիճակը։ Իսկ երիտասարդները գնալով ավելի ու ավելի սկսեցին խնդրահարույց լինել ռեժիմի համար։ 37 թվականին և Մազմանյանը, և Քոչարը աքսորվում են, Հալաբյանը ոչ ամենևին պատահական դառնում է Ստալինյան ամպիրի ամենակարևոր ճարտարապետներից մեկը մյութենական մասշտաբում, ուրեմն Հալաբյանի օրինակով կարող ենք տեսնել այդ կապը, ավանգարդի և ստալինիզմի միջև կապը։ Սոցիալիստական ռեալիզմը հիմնված է մի էական հակադրության վրա։ Դա մոդեռնիզմ ռեալիզմ հակադրությունն է, որը ենթադրում է ավանդականի և նորարարի հակադրություն։ 20-ականների վերջի ավանգարդիստները քննադատում էին ուղեկիցներին, ավակներին, որպես ավանդապաշտներ, իրենց դնելով իբրև նորարարներ։ Հիմա այդ նույն հակադրությունը մտավ սոցիալիստական ռեալիզմի մեջ, բայց հակառակ նշանով։ Եթե մոդեռնիստների, եթե ավանգարդիստների համար Թամանյանը ավանդապաշտ էր եւ վատ էր,
սոցիալիզմի համար Թամանյանը ավանդապաշտ է եւ լավ է։ Այս հակադրությունն է, որը մշակեցին, առաջ տարան 20-ականների վերջում երիտասարդ ավանգարդիստները ճարտարապետության մեջ եւ որը այդպես մի տեսակ հրեշավոր փոփոխություն կրելով ոչնչացրեց իրենց եւ վերհանեց կրկին վերալեգիտիմացրեց նրանց, նույն Թամանյանին եւ ավագ սերնդի ճարտարապետներին, որոնց դեմ էր մշակված 20-ականների վերջի մեծ բեկումը ճարտարապետության մեջ։ Ուրեմն կա մարտահրավեր այսօր ստալինիզմը ըմբռնելու առումով եւ այն նենգ, այսպես ասենք, տրամաբանությունը, որով գործում է ստալինիզմը։ Երբ որ մենք շարունակում ենք հակադրել, ասենք, ավանգարդիստներին եւ Թամանյանին, որպես նորարարներ եւ ավանդապաշտներ, պահպանողականներ եւ փորձարարական նորարար հեղինակներ, մենք շարունակում ենք մնալ ստալինյան շրջանակի մեջ։ Իսկ եթե նայում ենք 20-ականների կտրվածքով, մենք տեսնում ենք, որ եւ Թամանյանը, եւ իրեն պաշտպանող կոմունիստ գործիչները իրենք կիսում էին նույն մոդեռնիստական հենքը, ավանդույթը, իսկ ավանգարդիստները նույն նախագծի ռադիկալ դրսևորումն էին։